Վերջին երկու տարիների ընթացքում Ադրբեջանի իշխանությունների վարած տոտալ տեղեկատվական բլոկադան աշխատեց հենց Ադրբեջանի դեմ։ Տեղեկատվական անվտանգության մասնագետ Տիգրան Քուչարյանի կարծիքով Ադրբեջանում անգամ սովորական օգտատերերի տարածած տարաբնույթ կորուստների մասին տեղեկություններն անմիջապես վերացվում էին։ Ավելին, օգտատերերը հայտնվում էին այդ երկրի անվտանգության ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Ոչ թե հատուկենտ, այլ երեկվա դրությամբ հարյուրավոր օգտատերեր Facebook-ում այդ հարցն են տալիս. Մենք կործանեցինք 3 ուղղաթիռ, 11 տանկեր, հարյուրավոր զոհեր, սպեցնազն ենք, կոպիտ ասած, համարյա ամբողջական կազմով կործրել, հանուն ինչի, հա, հանուն, որ դու գնաք ընդեղից չկանեք մուղամ երկեք, ուր են ենթադրենք գյուղերը, ուր ա Սարսանգի ջրամբարը, ինչի մենք մեկ օրում չենք մտել Ստեփանակերտ, ուր այդ մեր ենթադրենք հզորագույն բանակը, ինչի համար ենք մենք այսքան գումար ծախսում, ենթադրենք ժողովրդի բեյանից կտրում, այդ պրոցեսը շարունակվել է։ Ռազմական գործողությունների առաջին օրերին ադրբեջանական քարոշչյա մեքենայի ամենամեծ բաստողումն այդ երկրի առաջին տիկնոջ զոհված և վիրավոր զինվորների մայրերի հետ հանդիպման մասին տեղեկություններ։ Այդ օրերին Բաքուն պաշտոնապես հայտարարում էր 25 զոհի և 30-ից ավելի վիրավորների մասին։ Այստեղ իրենք իրոք կիքս տվեցին, որտեղ ասում մի կողմից, եթե իրենք 20 հոգի հավաքեն, այդ արդեն Սուլթանուհին 20 հոգու հետ ինչի պետք է հանդիպի, հա, իրան Բաքվից թողի գնա բանանի այդ 20 հոգու հետ հանդիպմանը, դրա համար ասում, ստիպված գնացին այդ կիքսի, ստիպված ցույց տվեցին իրական քանակը մարդկանց։ Տիգրան Քոչարյանն ասաց, որ պատերազմական գործողությունների ժամանակ ոչ մի ադրբեջանական քարոշչական հնարք չաշխատեց Հայաստանում։ Հիմա ամենաբարդ, հա, փուլն է տեղեկատվական դաշտի, հա, և դիվանագիտության, որովհետև հիմա արդեն թնդանոթները մի պահ լռում են, և այստեղ ես ասի տեղեկատվական դաշտը նետվելու է բազմաթիվ թեզեր, որովհետև նույն ադրբեջանցները փորձելու են իրենց ցխալները ինչ-որ ձևի ուղել և լցնել հայկական դաշտ։ Ի դեպ, Տիգրան Քոչարյանն ադրբեջանցների քարոշչական մեթոդներից մեկի մասին հիշեցրեց։ Հայ սպային կացնահարած մարդասպան Ռամիլ Սաֆարովին էլ օգտագործել էին սեփական ժողովրդին ոգևորելու համար։ Իբր թե ադրբեջանցները հասել են Ֆիզուլի, իբր թե ադրբեջանցները գրավել են Ջաբրայել քաղաքը, ինչ որ ֆոտոշոփներ են օգտագործում, նույնիսկ վերջին ադրբեջանցների հույսը ճակատավոր հերոս Ռամիլ Սաֆարովին ուղարկեցին Ֆիզուլի ազատագրելու, ուղղակի զավեշտալ էր, որովհետև նիհար վիճակով, հա, մյուս օրը Ռամիլ Սաֆարովը բավականին այնպես խոչկորի տեսքով ներկա էր եղել, ինչ որ մի ադրբեջանցու թաղմանը։ Կարեն Մանգասարյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։